Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2023 թվականի իր գույքի և եկամուտերի տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարգույք, պատգամավորը հայտարարագրել է մեկ նոր կառուցված դեռևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2005 թվականի արտադրության Mercedes-Benz և 2013 թվականի արտադրության Lexus ավտոմեքենաներ, որոնք ևս տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ Սարգսյանը հայտարարագրել է 8.377.686 դրամ աշխատավարձ ազգային ժողովից և 82.754 դրամ այլ եկամուտներ Ամերիա բանկից։ 2021-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 4.385.183 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել են 24 միլիոն դրամ և 55.000 դոլար։ Պատգամավորի կինը Օլյա Հայրապետյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 831.300 դրամ աշխատավարձ Կիև ընկերությունից։ 2021-ի տարեվերջում նրա կանխիկ միջոցները կազմել են 10 միլիոն դրամ և 25.000 դոլար։